Բարև, բարև ժողովուրդ ջան։ Այսօր ես մենակս խաղում եմ One Block, մեկ բլոկի վրա գոյատևում։ Այս One Block-ի առաջին մասն էլ կա իմ ալիքում։ Ու այդ վիդեոն հավաքել է 2700 դիտում ու 27 լայք։ Նենց որ ես որոշեցի այսօր մենակս խաղամ One Block։ Նարեկը կլինի երրորդ մասում, իմ ընկերը կլինի երրորդ մասում արդեն։ Ու ես вообще չէի պատկերացնում, որ այդքան դիտում կունենար այդ վիդեոն ու այդքան լայք, չնայած որ նրան, որ մենակ համարյա ամբողջ վիդեոն ես բլոկ էի քանդում, էս էլ երկրորդ մասն է։ Ստեից նորից շարունակելու ենք քանդել, սարքել, ու Նարեկին էլ անակնկալ կլինի։ Ի դեպ, հիշացնեմ, Նարեկի YouTube-յան էջը բլոկվել է, չգիտեմ ինչի համար, բայց լավ, հիմա կանցնենք վիդեոյին ու այսօր լավ կսիրունացնենք այս մեր կարտան, ավելի գեղեցիկ կլինի ու կփորձենք տուն սարքել այս սերիայում։ Դե ինչ, գնա անցանք խաղին։ Ժողովուրդ, հիմա կարանք արդեն սկսենք խաղը։ Մոտ ոչ մի վեճ չկա։ Ոնց տենում եք, ստեղ են, ով այս տեղը հիշում։ Իմ ընկերը Նարեկը կանգնել էր ստեղ ու նայում էր ոնց է ես քանդում։ Ստեղ էլ կարմիր կով կար։ Կարմիր սնկով։ Որ ստեղից բրդեցի, իրան գցեցի։ Ես վիդեոն նայել եմ, նոր եմ այս վիդեոն հիշել որ նկարեմ։ Ու տենց, եկեք անցնենք քանդելուն։ Հա, մենք էլ հասել ենք, առաջի սերիայում մենք հասել ենք քարից աշխարհ։ Այսինքն հիմա մեր աշխարհը քարից է լինելու։ Մենք սենց քանդելու ենք, մեծացնենք, սարքենք։ Էլի ալմազ։ Ես հիշեցի, որ էլի է լիքը ալմազ ընկե ու բան, ես ու Նարեկը հատացեք ափսոսանքով էինք քանդում այդ ալմազը, որովհետև մենք, որովհետև ստեղ բան ծնվեց, վայ, մի ամի թողեցի, ստեղ զոմբի գրիպեր ծնվեց, ստեղ այս կողքերը ամբողջը պայթացրեց։ Մենք էլ երբ ծնվում էինք, գնում էինք ներքև, ու այդ ժամանակ մեր ամբողջ վեշերը կորել է։ Հիմա դրա համար էլ չենք կարող քանդենք այս ալմազը։ Այ, քանդեցինք։ Քարից աշխարհը շատ դժվար է քանդվում։ Ավելի լավ է կանաչ ցեխից աշխարհ լինի, քան թե քարից, որովհետև շատ դժվար է քարի քանդվում։ Ոյ, կռիզ։ Կռիզ։ Գիտեմ, որ կռիզները կծում են այս խաղում։ Հենց որ իրենք բացեցին, կծեցինք։ Այ ժողովուրդ, ի դեպ հիշացնեմ, ես, ոյ։ Բայց չէ, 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 ես ուղիղ եթեր եմ անելու, լքված տուն եմ գնալու, լքված տուն պետք է այցելեմ ուղիղ եթերով։ Չէ, մի հատ լքեցած մեռնում։ Լքված տուն եմ այցելելու, էդի լինելու է շաբաթ օրը, հոկտեմբերի 25-ին։ Հազիվ փրկում ենք։ Հոկտեմբերի 25-ին սպասեք իմ ուղիղ եթերի, որ մենք մտնենք լքված տուն ուղիղ եթերով։ Երրորդ մասը, ու ժողովուրդ, ես ումից հարցնում եմ, իմ մոտ ինձ ասում են, որ իրանց մոտից կամ իմ ալիքից երկրորդ մասը ջնջվել է, չգիտեմ ինչի համար, ինչ պատճառներով, բայց երկրորդ մասը ջնջվել է, կարող է YouTube-ն է ջնջել, որովհետև կարող է մեջ այնպես բան ա եղել, որ պետք չէր ցույց տալ։ Դրա համար ջնջվել է, բայց երկրորդ մասը նորից կնկարենք։ Երկրորդ մասում գիշերով էինք գնացել արդեն։ Ժողովուրդ, այդ տան մեջ, գիտեք ինչ ահավոր է, համ շնչելը, համ էլ ոնց ասեմ, ընդեղի օդը շատ կեղտոտ է, ամեն ինչն է այնտեղ կեղտոտ։ Այնտեղ եթե տեսել եք առաջի երկրորդ մասերը, հասցրել եք երկրորդ մասը տեսնել, հիշած կլինեք, որ մենք բարձրանում էինք կռիժ, այնտեղի տանիքը, մի քիչ առաջանում էինք այնտեղ, առաջ էինք գնում, ոնց որ մեզ թվար, բայց իրիկից անհնար է նույն բանը թվա։ Այսինքն տակից ինչ-որ մեկը փետով կամ ինչ-որ մի բանով մեջտեղի հարկից, տան մեջից, այդպես ինչ-որ բանով խփեին մեր ոտքերի տակ, այսինքն վերև, դեպի տանիք խփեին։ Ու իրենքից մոտ է այտենց տպավորություն ա եղել միշտ։ Ու հիմա մենք ուղիղ եթերով կգնանք տեղ, որ տեսնենք, որ ամեն ինչ այնտեղ մենք ոչ մի բան չենք անում, մեր հետ ուրիշ մարդ չի լինում։ Մենք կարող է լինենք երեք հոգով, մեկը ես, մեկը իմ ընկերը, մեկը իմ ընկերոջ եղբայրը։ Կգնանք ու այնտեղ կփորձենք նույնիսկ մեջտեղի երկրորդ հարկի դուռը բացել, կռշի տանիքի տակի հարկի դուռը, որը երկաթից դռնով փակ է, մենք կփորձենք բացել։ Հիմա խախտեցի, մի քիչ խոսանք։ Դե ինչի խոսացինք դրանից։ Մենք արդեն երկար ենք սա քանում։ Հիմա ստեղ կարանք տուն սարքենք այս մասի վրա։ Ստեղից ժողովուրդ, եթե կուզեք ինչ-որ կենդանիների համար բազա սարքել առանձին, կարանք էդ է անենք, բայց արդեն երրորդ մասում։ Ու դուք կարաք գրեք, թե ինչ ավելացնենք էլ One Block-ի մեջ, կամ շուտ-շուտ նկարենք One Block կամ թե չէ։ Ինձ, չէ, Supermarket Simulator-ից, ի դեպ, դեռ երկրորդ մասում 10 լայք չի հավաքվել, իսկ ես ասել էի, երբ որ 10 լայք հավաքվի, այդ ժամանակ նոր միանգամից դուրս կգա երրորդ մասը Supermarket Simulator-ի։ Ու ես էլ ոնց նկատում եմ, այդքանը հետաքրքիր չի ձեզ։ Ինձ թվում է, բոլորդ գիտեք, չէ՞, Water Park Simulator-ի մասին, այդտեղ ինչ-որ բասեյններ կա։ Այնտեղ ես ուրիշների մոտ եմ տեսել այդ խաղը, ու ինձ էլ ա դուր եկել շատ, վայ, վայ, վայ։ Ինձ էլ այդ խաղը շատ դուր եկել, այնպես որ կփորձենք մենք էլ խաղալ։ Այս կռիսը ներվերիս ազդեց արդեն։ Ընկի մի հատ։ Չէ, չէ, չէ։ Ժողովուրդ, չեմ հավատում, ինձ կռիսը սպանեց։ Ո՞ւր ես էդ։ Ասենք դուք, ինչի են սենց մոբեր ծնվում, ես չեմ հասկանում։ Եվ վերջապես երբ կպրծնենք այս քարից աշխարհից։ Լավ։ Իրոք ներվանյացեց այս կռիսը ինձի։ Մուկա թե կռիսա խամյակա ինչա։ Չգիտեմ։ Ինչից էինք խոսում, հա, Water Park Simulator մասին, եթե ուզեք, այս վիդեոյի կոմենտներում կարաք ասեք, խաղանք էդի թե չէ։ Օй, ժողովուրդ, շատ խոսացինք։ Այս առավոտն էլ չի բարձրանում, արժի ես հիմա առավոտ սարքեմ, մի վայրկյան, մի հատ էս քանդեմ, նոր, թե չէ այսքան տանջվեցի։ Հայ։ Ընդամենը կսխմենք ստեղ, ինձ ոչ մի բան պետք չի ստեղ։ Այս տենց ենք անում արագ, վերջ։ Թե չէ, եթե գիշերը ահավոր է շատ մոբեր ծնվում, ինձ թվում է բագ է եղել, թե չէ արդեն 5 րոպեն անցել էր, ինչ մութը ընկել էր, հենց որ ստիպված ես դրեցի։ Ոյ։ Ժողովուրդ, այս վիդեոյի տակ, այս One Block-ի վիդեոյի տակ, եկեք հավաքենք 5 լայք, ընդամենը 5, ու երրորդ մասն էլ դուրս կգա սրա, բայց արդեն իմ ընկերների հետ ստեղ կլինի։ Ժողովուրդ, մի քիչ շատ քանդեցինք։ Առաջարկում եմ, որ ձեր համար սենց անտրամադիր չլինի, այսինքն անդադ քանդելը։ Ես ստոպ տամ վիդեոն, կանգնեցնեմ, լիքը քանդեմ, ու երբ որ մոտս արդեն լավ վեշեր կլինի, որ տան համար հերիքի, ես կմիանամ արդեն ձեզ։ Դե ինչ, եկեք ես ստոպ տամ, սրանք քանդեմ, փորձեմ փոխեմ աշխարհը, որտեղ ձեր համար սենց շատ երկար կլինի, ինչքան քանդեմ։ Դրա համար ուզում եմ ստոպ տամ, նոր քանդեմ։ Հիմա ստոպ տամ, քանդեմ ու միանամ։ Ժողովուրդ, ես վերադարձա, ստեղ ինչ որ պետք է քանդել եմ, նույնիսկ ստեղ գրիպեր ծնվեց ու մի քիչ քանդեց ստեղ, բայց ես հետ բերեցի։ Ես արդեն աշխարհը փոխել եմ, դե սա կարակ ստուգեք մի վայրկյան։ Ահա, հեսա։ Արդեն աշխարհը փոխեցի, կարանք շարունակենք, սենց ես սենց քարից վեշեր եմ հետաքրքիր սարքել, այսենց վեշեր ա եկել իմ մոտ, ինչքան քանդել եմ։ Այս քարից վեշերն եմ սարքել, ու այս շորերը կարանք հագնել, սնդուկից տվեց։ Մի քիչ երկար տևեց քանդելը, բայց ոչինչ, եկեք ստեղ էլ սարքենք։ Կներեք, ժողովուրդ ջան, ինձ կանչեցին, բայց հարմար չէր, նենց որ վիդեո ենք նկարում։ Ստոպ տալու համար կներեք։ Եկեք ասենք քանդել, եկեք մի հատ սրանց վերացնենք, այս չգիտեմ ինչերին, ու քանդենք արդեն։ Եկեք։ Ինչ տվեց։ Ա, թազա բան կարանք սարքենք։ Ու, սենց լուսին էլ ա տալիս այս աշխարհում։ Կարանք դնենք մեր կողքերը, որպեսզի մոբեր չծնվեն, մոբեր։ Սունդուկ։ Օ, դզեց, արդեն սենց ա տալիս։ Շատ լավ ա։ Սրանք սիրուն դիզայններ են։ Էս չհասկացա, բայց որ աշխարհում ենք մենք։ Երևի ինչ որ, չգիտեմ ինչից ա։ Վայ։ Բայց մի քիչ էն կողմ գնացեք, էլի։ Խանգարում եք։ Է, էս գորտը վերցրեց։ Օ, էլի էս լույսերից, ժողովուրդ սիրուն, էս լույսերը շատ սիրուն եմ։ Հիմա կարանք թողենք արդեն հանգիստ գիշեր լինի, իր համար ինչքան ուզում ա։ Էս գորտերի աշխարհն ա, ժողովուրդ։ Վայ։ Եկա և ուզում եմ բացեմ։ Արդ մի հատ ստեղ։ Հա, պարզ ա։ Ամիտ ուզել էի դրա համար։ Ահա, այսպես, ժողովուրդ։ Հիմա կարող ենք ավելի լավ բաներ սարքենք։ Նա գնացեք ստուց, հա։ Ու թամ մյուս մոբերը շատ են, մի հատ էլ դուք։ Որո։ Ու հələ սենց է թռնում եք, հա։ Գնացեք, ինչ պետք չեք, ու ոչ մի օգուտ էլ չունեք։ Էլի սիրուն բաներ ա տալիս։ 4 հատ դրանցից հավաքենք, լավ, էլի գորտ։ Ժողովուրդ, գիտեք ոնց են ազդում էս իմ գորտերը իմ վրա։ Թռում են անդադ դիմացս, իմ քանդվելը կանգնում ա։ Ոչ, այսքան քանդածս տանջված քանդածս, չնայած շատ հեշտ ա քանդել, բայց մի խոսքով շատ խանգարոտ, շատ խանգարող կենդանիներ են, ոնց ասված է։ Էլի, օր էս շատ է ծվում։ Մի հատ մեռի։ Ոյ, օր էս շատ է։ Ալմազ։ Իսկ 17 հատ ոսկի ունենք։ Կարանք, էս ժողովուրդ հասկացա, այսի աշկից ջրային աշխարհում ենք մենք։ Ու դա մի տեսակ վատ է, բայց չէ, ջրային աշխարհում լինենք, հիմա ջուր կլիներ ու ձուկ։ Բայց չկա։ Ինձ փետեր են պետք։ Ոչ թե ասենք անկապ բաներ։ Մի հատ այս գորտը եթե խանգարել ա, կսպանեմ այս գորտին։ Էս ով էր։ Ձուկ։ Հենց ասացից վրա էլ ձուկ ա ծնվում։ Շատ սիրուն դիզայներ ա տալի, բայց այս գորտերը որ տալիս ա, էդի լավ չի, 4 հատ ալմազ, 20 հատ ոսկի, չի, էս չի չերա։ Իկրա։ Իկրա չի ա տալիս։ Էլի սունդուկ ժողովուրդ։ Տեսա կլոջը ինքը հասցրել մյուսը հասցրել, չնայած էլ մյուսը քանդենք։ Բայց հենց ավելի հեշտ ա փաստորեն։ Ահա։ Էլի սունդուկ։ Չնայած շատ լավ ա, որ սենց սունդուկներ ա տալիս։ Չէ, էսի չի ա բան։ Ոյ։ Ոնց որ վարակված լինեմ։ Երկաս համարյա ջարդվում ա։ Օ։ Չորս սրտիկ բերեց։ Ինչի համար էր այդ սրտիկը, չգիտեմ։ Ժողովուրդ, հիմա պատկերացնեք, ես հիմա կանգնեմ, ինչ էկրանը թեքեմ, ինչքան գործ կլինի ստեղ։ 1, 2, 3։ Օրես ոնց է թռռում։ 3 հատ այսքան գործ ծնվավ։ Մեկը մեկին բրդում են։ Սունդուկ էլի։ Հեսա ասենց սրանցով վեշեր ենք սարքում։ Մութն էլ ընկնում ա, ահա։ Քանի որ մութը արդեն ընկնում ա, եկեք մի հատ ժամանակավոր էս դնենք ստեղ։ Սրանք ժամանակավոր են դնում, բայց հետո բան կանենք։ Սարքենք էս մի հատիկ ռոզվին էլ կարելի ա դնել։ Այ այստեղ, այ։ Ինգավ։ Ավելի լավ։ Վայ։ Վերջ։ Ահա, ժողովուրդ, դաժե երրորդ աշխարհն էլ անցանք։ Հիմա կսպասենք, տեսնենք ինչ ա մյուսը։ 16 րոպե արդեն նկարում ենք։ Սրանք այսքան դանդաղ են գնում, որ ջարդվավ։ Էս էր պակաս։ Եկեք ինչով կարանք սարքենք։ Նույնիսկ շոր կարանք սարքենք ստեղ։ Եկեք մի հատ ինչ սարքենք։ Ալմազնի շոր։ Շարվար։ Ոսկե վերև, մի հատ էլ, ասենք գլխարկ։ Վերև խառնենք։ Ոյ։ Սառցե աշխարհում ենք մենք, ժողովուրդ։ Չէ, մենակ էս կենդանին էր պակաս, էս է ծնվավ։ Եկեք սրանք գցենք, արդեն պետք չի բանի։ Ասենց հագնենք։ Մի հատ գնա մեռի։ Ազդեց վրես։ Ահա։ Արանք ոսկե կոշիկ է սարքել, բայց մեկը շուտ է ջարդվելու։ Սիրուն ոսկե սարքենք։ Ժողովուրդ, կներեք, որ ստոպ տվեցի։ Պապետ բանի։ Ահա, հիմա կերկան ջարդվավ, հիշեցինք։ Ստեղ բան ենք սարքում։ Կարանք սարքենք, բայց խի չի թողում։ Ա, փետեր չենք սարքել։ Տեսեք ինչքան բան սարքեցինք։ Երկա։ Կողից ձայները ոնց է խանգարում ժողովուրդ։ Սինա։ Ոյ։ Սինա։ Վատեղ ենք եկել։ Ոյ, այց էլ ա ծնվում ժողովուրդ, ես չէի չգիտեի։ Այս սենց։ Օ, ժողովուրդ, հրստեղ։ Բայց մեր մոտ ամեն ինչը զիբիլ ա, ոնց հասկացանք։ Ոյ, օր էստեղ ծնվեց, սիրտս կայնավ։ Ու շատ արագ ա կրակում, ոնց որ, այ գող, գողը ծնվավ։ Ժողովուրդ, տեսեցեք սարքում։ Ծակայծ, որը որ պետք չի մեզ։ Օ, շուրուն։ Ոսկոր, ոսկոր, ոսկոր։ Բան կամախքին ինչի սպանեցի, եթե ոսկոր չէր տալու։ Ասենց։ Օ, քանդվում է այսի դաժե։ Ավելի լավ։ Ասենք, ինչի ես դու ծնվում։ Օխ, ես ոնց է խփում ա։ Այս անձրևը եկեք կտրացնենք, առավոտը հեչ։ Գիշեր կարա մնա։ Այ շունիկը թռչվավ, երկու հատ շուն։ Հիմա էլ այնքան շուն ա ծնվելու, որ խեղդվեմ շների մեջ։ Այսենց։ Ինչ արագ եմ Սի, դու ով ես, որ ինձ խանգարես քանդել իմ։ Մի հատ ինձ ա գալի կծում, հələ գու էլ ծնվել ես։ Դու ինչի ես ինձ կծում, քեզ ինչ արիմ։ Որ ես գցելու են ինձի, սպանեմ ես սրան ես։ Ուֆ, սրանց ես այսքան բան անեմ, քանդեմ որ ծնվել, իրանք ինձ խփեն, հա։ Ընկերդ էլ որ խփում ես։ Ձնեմարդ, ժողովուրդ, մենք կարանք ձնեմարդ սարքենք։ Շատ լավ ա, բայց մեր մոտ արդեն սաղ զիբիլ ա լցվել։ Օ, այս դեկորներ։ Օ, ժողովուրդ, մենք կարանք սարքենք արդեն մեր տան ճանապարհը։ Հիմա կտեսնեք ոնց եմ պատկերացնում ես։ Ահա։ Մի վայրկյան, ժողովուրդ, հիմա ես միանամ։ Մեր ժողովուրդ եկա։ Կքանդենք արդեն։ Ու ժողովուրդ, հեսա այս կիրկան էլ ա ջարդվելու։ Չէ, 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 չէ։ Չէ, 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 չէ։ Դու պետք չես մեզ։ Դու պետք չես։ Շատ վտանգավոր մոբեր են, ի դեպ։ Մանավանդ սկիլետ են, քան անհետով խփում, հետ եմ, հետ հետ եմ, հետում ընկնում եմ։ Սուրդում տվեց։ Կրակ, կրակը դնեմ, որ չծնվեն էլի, ուրա, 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 ուրա։ Ահա։ Բայց հեսա ես եմ վառվելու, չգիտեմ խի։ Այսպես։ Էլի պակար։ Հա ժողովուրդ, մոռացաք, վերցրեք։ Ժողովուրդ, այս կողքից ձեների համար կներեք։ Շատ վատ տեղի վիդեո նկարում։ Կարող ուշադրությունը չդարձնեք։ Չնայած հուսամ ձեր մոտ չի լսվի։ Ու եթե էսի սկիլետնից սպանելա, ես կմեռեմ։ Ես շորերս հանի հələ։ Թուրս։ Չէ։ Ախր կրակել եմ դրել։ Էս աննորմալ ինչի ծնվավ։ Մյուս անգամ մի հատ սկիլետ ծնվավ, վերացնել եմ, ջարդեմ, փշրեմ։ Հասրել եմ, բայց բան դնեմ, չէ, սրանց մեջ։ Հա, հասրել եմ, ամենաէշ ֆեշեր եմ հասրել։ Ուրա, սաղ մոտից իրերը տարավ գցեց։ Վայ, ինչ անիծված բաներ։ Արի, մի հատ դու, մի հատ դու, մի հատ դու։ Սաղ վրի շորերը հանեց գցեց։ Դու ծնվավ էդի արա։ Այ։ Այս սենյակը շուտ է քանդվում։ Մի։ Այս սնմարդուն որ սարքենք ինչ ա, կարող ես կարենա սպանի ինչ-որ մեկին։ Արեք փորձենք մի հատ էլի։ Էլի շնորհ բակաս, չէ, ոչ մի բան։ Ոնց հիշում եմ, այ սենց, սենց, հատը սենց։ Ահա, ճիշտ եմ հիշում, ճիշտ էլ հիշում եմ։ Բայց եթե սաղ քարտաս ձյուն է կարե, աննորմալ էլ ոնց անում, թե ինչ ես սրանց ծնինք։ Դեմքիս ա եկե նայում։ Օ, տեսեք ինչ արագ է։ Լավ, պատկան չսարքինք։ Լավ։ Արի ստեղ։ Էդ էս դու էլ ես կարող խփես։ Օ, մալադեց։ Ո՞րն էր։ Սաղ ձյուն արին։ Էսա։ Էդ ում ես պետք вообще։ Ահա, էս է ստեղ ջարդվող։ Ստեղ բայց ում է ես։ Ժողովուրդ, փորձենք էս աշխարհն էլ բանենք ու վերջացնենք ստեղ արդեն։ Ուրիշ ոչ մեկի չէի կարա սպասեի, բացի իրանից ու արջից։ Այսքան բան ա տալի, մի հատ ներխի չի տալիս ասեմ։ Ամեն ինչը որ իրա բանով քանդենք, ավելի արագ կքանդվի, իրա պետքական վեշով։ Մի հատ գնա վառվի։ Ժողովուրդ, այս աշխարհը ոնց որ ավելի երկար է, ինչքան աշխարհը փոխվում է, այդքան ավելի երկար է։ Մի հատ նենց եմ ուզում սկիլետ ծխի սպանեմ, նետը վերցնեմ ձեռի։ Ոայ շուն, ոսկոր ունեմ, շուն ու շանձակ։ Սրտիկ ա, այս ինչ սրտիկ ա հելում։ Չեմ հասկանում, հենց որ սրտիկ ա հելում, այդ վաղ տա բան գալի։ Բան։ Մայրի քանդենք, աղվես, տարմա, տարմա, տարմա։ Շանս գցեց։ Ինչ ես տենց վրաս նայում։ Ես կգցեմ քո ընկերոջը։ Ցե էշի դեմքով կայնե վրաս է նայում։ Բարձ։ Դու ոնց որին վրա տենց նայես։ Հեսա այս կերկասել ա քանդվում։ Այ, քանդիկ միամիտ։ Շունսամզանք ժիծել։ Ոյ ժողովուրդ, իրոքից հոգնեցի արդեն։ Օ, բան։ Էլի տարում ա, давай ծեծեք դրան։ Շեները օգնում են, որ աղվեսին սպանեն։ Չեն սիրում աղվես, ես աղվես աղատում եմ այս խաղի մեջ։ Դու ինչ ես ծախում։ Էն կողմ գնա, հա, ստուց գնա։ Ձեր պատճառով քանդվավ սա։ Էս էծը։ Սրանցով քանդենք։ Давай, ծեծեք, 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 ծեծեք։ Ձեռով ավելի արագ կլինի, քան թե կիրկը, է, տապորով։ Հու, սաղ տեղ ձյուն արեցին ժողովուրդ, սրանք է։ Վերջ, աշխարհը փոխեցին ժողովուրդ։ Եկեք մեր տան ճանապարհը սարքենք, մեր տունը ուզում ենք սարքենք, սարքենք, ստուց, արեք հենց ստուց է սարքենք տունը։ Գանք ստեղ։ Գիտեք ինչ չափ է, չէ, 3 հատ ա պետք։ Էս 3 հատ բան։ Այսին շատ լավ է։ Հիմա սրանք սարքենք արագ։ Սրանք, ոյ, ժողովուրդ, հեսա մի վայրկյան, հիմա միանամ։ Ժողովուրդ, միացան, կողից, կողի զեները վերացրեցինք։ Հուսանք էլ ոչ մեկ չի խոսա։ Եկեք ավելի շատ փետ սարքենք։ Ժողովուրդ, ոնց տեսաք, ստեղ չհասցրեցինք բանը սարքել։ Տունը սարքել։ Արդեն 30 րոպե ինչ նկարում ենք տեսանյութը։ Ոնց որ եկեք ճանապարհը սարքենք, տեսանյութը ավարտենք։ Հաջորդ մասը հուսամ շուտ դուրս կգա, եթե 5 լայք հավաքեք։ Թե չկա դուրս կգա։ Ամենա 5 Խա ինձ թվում միշտ որ օդն է վերցնում։ 4, չէ, 6։ 6, 1, 2, 3, 4, 5, 6։ Վերջ, այստեղ հիմա արդեն կարենք այստեղից զաբորներ շարենք, բայց դա արդեն հաջորդ մասում։ Ինչ ժողովուրդ ջան, կհանդիպենք հաջորդ տեսանյութում, արդեն իրանք կլինեն հաջորդ վիդեոում իմ ընկերները։ Այսքան սարքեցինք, հաջորդ սերիում անպայման Նարեկի հետ եմ ելնելու, կսարքենք ստեղ տուն, կենդանիների համար բազա, եթե ուզեք։ Մի խոսքով, դե ինչ, այսքանով ավարտենք վիդեոն, բոլորին հաջողություն։